Մարտի 18-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության Էրեբունու և Քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների համատեղ միջոցառմամբ Մայրաքաղաքի Հալաբյան և Դավիթաշեն 3-րդ փողոցների խաչմերուկից հայտնաբերվեց և Թմրանյութ պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով ոստիկանության Էրեբունու բաժին բերման ենթարկվեց Մասիսցի 45-ամյա Սերգեյ Հովանիսյանը։ Նրա մոտից հայտնաբերվեց թմրամիջոցի նմանվող դեղնականաչավուն զանգված։ Ոստիկանության աշխատակիցների հետևողական աշխատանքի արդյունքում պարզվեց, որ Հովանիսյանը քաղաքացիներին թմրամիջոց է վաճառել։ Նրա գնորդներից մեկին ոստիկանները թմրամիջոց օգտագործելու հանցափաստով մերկացրել էին մարտի 10-ին Մայրաքաղաքի Բաբաջանյան և Անդրանիկի փողոցների խաչմերուկում, ինչից էլ սկսվել էր Ապոլինի թմրաշրջանառության շղթայի բացահայտումը։ Ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել նաև Opel Magnish-ի մեքենան, որով Հովանիսյանը բռնվելու պահին փորձել էր փախուստի դիմել։ Զուգահեռաբար ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզները մարտի 16-ին նույն կասկածանքով բաժին բերման ենթարկեցին երևանցի 33-ամյա Արթուր Հակոբյանին։ Գուլակյան փողոցին նրա տան խուզարկությամբ հայտնաբերվեց 27 թմրահաբ ու շագանակագույն հետքերով կաթուցիչներ։ Պարզվել է նաև, որ նախկինում Հակոբյանը նույնպես թմրամիջոց է իրացրել։ Նշված դեպքերով քննությունները շարունակվում են։